Բարի սեպտեմբերյան լույս սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրն է ATV ուղիղ եթերում, սիրով ողջունում ենք ձեզ այսքան գեղեցիկ, կարևոր օր եւ առաջարկում ենք միանալ մեզ, որովհետեւ վստահ եմ երեխաներին արդեն դպրոց ճանապարհել եք։ Բարի լույս Ադրինե ջան։ Բարի լույս Սոնա ջան, բարի լույս մեր թանկագին հեռուստադիտողին։ Այո, Աշունը մեկնարկեց, ինչպես նաեւ մեկնարկեց սեպտեմբերի 1-ը, այսինքն կրթական այս շրջանը, որը շատ կարևոր է բնականաբար։ Մի փոքր ուրախալի օրեր են դեռ սպասվում երեխաներին դպրոցում, հետո մի փոքր արդեն ծանրաբեռնված, բայց շատ հաճելի է սեպտեմբերի 1 թող ու փող։ Ես վստահ եմ բոլորդ, ես առավոտյան արթնացա ու տեսա Բաքու մեր երեխաները բոլորը փուչիկներով, զարդարված ծաղիկներով պատրաստվում էին գնալ դպրոց։ Շնորհավորում ենք միանշանակ բոլորին, բոլորին շնորհավորում ենք։ Լայն ժպիտներ ենք մաղթում, երանդ ենք մաղթում, ուրախություն թող, մեծ սիրով երեխաները հաճախ են դպրոց, որպեսզի ամբողջ տարին անցնի հենց այդպես։ Այո, գիտության եւ կրթության օրն է այսօր, շնորհավորում ենք բոլորին, ինչպես Ադրինեն արդեն նշեց, բայց հատկապես այն փոքրիկներին, որոնք առաջին անգամ են դպրոց մուտք գործել, առաջին դասարանցիներին առանձնահատուկ ենք շնորհավորում, որովհետեւ իրենք այսօր կատարել են մեկ քայլ առաջ դեպի այսպես կրթական մի ամբողջ աշխարհ, որտեղ հուսով ենք, որ շատ գիտելիքներ կստանան եւ լավ կսովորեն։ Նաեւ ցանկանում եմ, որ հիշարժան լինի իրենց ուսումնական տարին, որովհետեւ դա եւս կարեւոր է։ Լավ ընկերներ ձեռք բերեք, այսպես չարաճճիություններ էլ արեք, բայց քիչ, որպեսզի ուսուցիչներն էլ մի քիչ հանգստանան, որովհետև ամեն դեպքում նոր սերունդը շատ ակտիվ է եւ ուսուցիչները բազմիցս բողոքում են, որ նախորդ սերունդները ավելի խելը-խել օքեյն է, նոր սերունդը ու ամեն տարի նույն նախադասություններն են։ Ես վստահ եմ դպրոցում ոչ մի բան չի փոխվել, այլ արտահայտությունները ուսուցիչների, ամեն ինչ նույնն է, այնպես որ կարոտով շատ ողջունում ենք բոլոր դպրոցականներին, ուսանողներին, ուսուցիչներին, դասախոսներին եւ մաղթում ենք շատ լավ տարի, որովհետեւ կարեւոր գործ է ուսում ստանալը, դա ամբողջ կյանքի համար է, իսկ գիտակից հասարակություն ունենալը սկսվում է հենց այսպես առաջին դասանի առաջին քայլերից։ Շատ ճիշտ նշեցիր, այս ամբողջը մեկ տեղում է եւ այո, հենց կրթությունից է սկսվում այն բոլոր լավ իրադարձությունները, լավ բաները, որոնք մեր երեխաները հետագայում արդեն իրենց կրթության շնորհիվ, իրենց բարձրագույն կրթության շնորհիվ ձեռք են բերում մրցանակներ, ձեռք են բերում հաղթանակներ։ Մեր երկիրը ներկայացնում են ինչ ոչ դրսում եւ հաղթանակներով վերադառնում են։ Էնպես որ մաղթում ենք շատ բուրըն կրթական շրջան, այսինքն թող տարին լեցուն լինի շատ-շատ լավ դրական ձեռքբերումներով։ Սա շատ կարեւոր է ապագայի համար եւ ընդհանրապես այս իրավացի ես այս տարիները, ուսումնական տարիները, դպրոցական տարիները շատ-շատ մեծ դեր է խաղում երեխաների կյանքում։ Հուսով ենք, որ ամեն բան լավ լինի։ Մենք էլ մեր բոլորի կողմից, մեր անձնակազմի կողմից շնորհավոր ենք, թե մեր անձնակազմում բալիկներ կան շատ, մեր գործընկերները ունեն երեխաներ, որոնք իսկապես այսօր գնացին թե առաջին դասարան եւ թե շարունակում են իրենց ուսումնական տարիները։ Այնպես որ բոլորից շնորհավորում ենք, մաղթում ենք ուրախ տարի։ Ամենակարևորը ես համարում եմ ուրախ լինելն է։ Եթե ուրախ ես լինում, բնականաբար դասերն էլ ես ուրախ սովորում, բոլոր այն առաջադրանքները, որոնք առաջարկում են, հանձնարարում են մեր ուսուցիչները, մեծ սիրով ընդունում են երեխաները եւ կատարում են։ Այնպես որ բոլորին մաղթենք բաց սիրտ լինել, ուսուցիչներն էլ շատ կարևոր, նրանց այսպես ասած առաքելությունը շատ բարդ է ուսուցիչների, մանկավարժների, նրանց էլ առողջություն մաղթենք, ամենակարևորը տոկուն ամուր նյարդեր, որպիսի այս ամբողջ տարին փորձեն լեզու գտնել աշակերտների հետ, որովհետև իսկապես անկեղծ ասած շատ բարդ գործ է դա։ Մի խոսքով բոլորիդ մեծագույն հաջողություն ենք մաղթում։ Այո, իսկ առաջին ծրագրում ոչինչ չի փոխվում այս առիթով, որովհետև առավոտը էլի սկսում ենք լավ երաժշտությամբ, հիմա միասին արթնանանք, դուք էլ այդ ընթացքում վստահ կպատրաստեք ձեր առավոտյան սուրճը, թեյը, այնինչ նախընտրում եք եւ միասին կունենանք 2 ժամ, որը կկտրի ձեզ առօրյա հոգսերից։ Երաժշտություն մեր եթերում։ Ահա,
որակով երաժշտություն ճաշակով տեսահոլովա, իսկ մենք շարունակում ենք մեր եթերը եւ մինչ կանցնեմ այն ամենին, ինչի մասին պետք է հայտնել հեռուստադիտողին, նշեմ, որ երբ գալիս էի, բավականին խցանված են փողոցները, դեն սեպտեմբերը եկավ իր հետ բերելով այն ամբողջ թոհուբոհը, որը մեր փողոցներին հատուկ է եւ Երևանը գնալով շատ ենք նշում, որ Մոսկվային է նմանվում, խցանված էր, Դավթաշենի կամրջում կար երկու կողաշրջված մեքենա, այնպես որ եւս մեկ անգամ եթերում հորդորենք, որպեսի զգույշ վարեք, չշտապեք, որովհետեւ ավելի կարեւոր է երկու րոպե ուշ հասնել, բայց հասնել ապահով եւ հատկապես եթե երեխաներին եք դպրոց տանում, դա ավելի կարեւոր է։ Կողաշրջված մեքենաների մասին ճիշտ ասած դեռ տեղեկություն չունեմ, բայց Շամշյանը տեղում աշխատում էր, այնպես որ քիչ անց երևի կկարդանք արդեն նյութը։ Այնուամենայնիվ զգույշ երթևեկեք, ապահով երթևեկեք, որովհետև երեխաների հետ, ընտանիքի անդամների հետ հատկապես դա շատ կարևոր է։ Եվ իհարկե խոսելու ենք հարմարավետության մասին, որը մեր տաղավարում Ashley Homestorn է ստեղծում, որակ, ճաշակ, գեղեցիկ աքսեսուարներ, որոնցից մի նմուշ դուք տեսնում եք հիմա ձեր էկրաններին, բազմաթիվ տարբերակներ կան խանութ սրահում, կարող եք այցելել եւ ձեռք բերել։ Դիզայների խորհրդատվությունը ինչպես միշտ անվճար է, ամառային ձեղչերը 3 ավարտվեցին, բայց ես վստահ եմ, որ Ashley Homestorn-ը նորանոր առաջարկներով հանդես կգա, այնպես որ հետևեք նաեւ մեր ծրագրին տեղեկանալու համար, եւ իհարկե Select ashleyhomestore.am. Այնտեղ կգտնեք ամբողջ տեղեկատվությունը եւ կկարողանաք նաեւ օնլայն գնումներ կատարել, որը շատ կարեւոր է։ Իսկ անվտանգ երթևեկության համար կարող եք օգտվել Coolway ծառայությունից, որը Facebook-յան մեծ ընտանիք է, արդեն 14,000-ից ավելի հետևորդ ունի, բարի նախաձեռնությունը, այնտեղ անվճար, անվտանգ եւ ամենակարևորը ապահով երթևեկություն է, կարող եք միանալ, եթե վարորդ եք ճանապարհին վերցնել ուղևորներից որևէ մեկին, ով ձեր ճանապարհին է եւ տեղ հասցնել, եւ եթե ուղևոր եք, ապա մի բարի վարորդ էլ կգտնվի ու ձեզ տեղ կհասցնի։ Խումբը գնալով մեծանում է, այնպես որ կարող եք դուք եւս միանալ այս բարի նախաձեռնությանը եւ դառնալ այս խմբի բարի անդամներից մեկը։ Շատ ճիշտ ասացիր, բայց էլի անդրադառնանք ապահովությանը, ամենակարևորը ապահովությունն է, ով ինչ նախաձեռնության մեջ կլինի, դա ամենագլխավորն է ապահովությունը։ Այնպես որ զգուշ եղեք, հատկապես այս մի քանի օրերը, երևի մեկ շաբաթ եւ ավել կլինի այս ծանր ծանրաբեռնված իրավիճակները, գոնե սկզբնական շրջանում, քանի որ մի տեսակ նոր է սկսում ամեն ինչ, մինչեւ հարմարվում ես, մի փոքր ժամանակ է անցնում, հատկապես այս շրջանում շատ-շատ զգուշ եղեք, որովհետեւ իսկապես դուք գործ ունեք երեխաների կյանքի հետ, գործ ունեք ձեր ընտանիքի անդամ ների կյանքի հետ։ Նույն այդ կողաշրջված մեքենաների մասին նշեցիր, բայց դրանք ամեն օրեն եւ անընդհատ, ամեն օր ոնց շրջում ես, որևիցե փողոցի վրա կա վատ դեպք, կա ինչ որ վթար, որը շատ-շատ վատ ելքերով է իհարկե նաեւ ավարտվում։ Այնպես որ շատ զգուշ եղեք, այսօր սեպտեմբերի 1-ի չխոսենք վատ բաներից, բայց ապահովությունը առաջնային է։ Այո, եւ քանի որ Բաղ Արաբոտյանը մյուս արտնացել եւ ճուզեցի Coolway-ցիներին ասպես անհանգստացնել, տաքսի վերցրի եւ իմ տաքսու վարորդը խնդրեց, որ անպայման ողջունեմ եթերում, որովհետեւ ինքը խցանված Երևանի փողոցներում ինձ կարողացավ շատ արագ տեղ հասցնել, որը կարծես թե ասպես Անսպասելի էր, որ դա հնարավոր է առհասարակ իրագործել, շատ խնամքով հոգատար ասում եմ, մի ռոպե, այս աղջիկը ուշանում է եթերից։ Եվ այսպես բոլոր վարորդների հետ իր մեքենայի մեջ խոսելով կարողացավ ինձ հասցնել, ինչի համար շատ շնորհակալություն, եւ այսպես բարի շարունակենք մեր եթերը, իսկ բարության մասին նաեւ այսպես հագեցած տամոքսն է խոսում, այսօր եւս Բաղադրատոմս կառաջարկի Ադրինեն վստահաբար, ես ոնց որ թե 3 մի քիչ արդեն տեղեկացել եմ ինչ ենք այսօր պատրաստելու, բայց հեռուստադիտողին եւս կարծում եմ կասենք, այո, հայտնենք, այո, հայտնենք, անպայման կասենք, մենք 3 պատրաստեցինք հաց, ես իհարկե հյուր ունեի, երկրորդ հատվածում էր հաղորդման, Վարամ Սահակյանն էր մեզ մոտ հյուր, իր Բաղադրատոմսով շատ հետաքրքիր եւ համեղ հագեցնող ծվածեղով, դե ծվածեղի հետ էլ համահունչ պետք է գոնե հաց լիներ, ես էլ փորձեցի առաջին հատվածում մի հացի տարբերակ առաջարկել, Բաղադրատոմս, որը շատ հեշտ պատրաստվող է, իմիջայլոց ես նախապես պատրաստել էի խմո
ամուր հետս բերել էի, որպեսի ժամանակի առումով հասցնեմ ամեն բան, բայց իհարկե տեղում տաղավարում առաջարկեցի, պատրաստեցինք եւս մի խմոր ու թողեցինք մի կողմի վրա։ Այնքան թողել եմ եւ Սուրենի հրաշալի ալրով խաղեր եմ տեսել իդ։ Ուղիղ եթերում Սուրենը էքստրիմեր հավացի էր։ Երեք մանկական չարաճճություններ բռնել Սուրենի մոտ ու այդպես հասցրեց ալյուրով խաղալ։ Մենք պատրաստեցինք խմորը, թողեցինք մի կողմի վրա, այդ խմորը կարող ենք այսօր օգտագործել եւ որոշեցի, որ հենց այդ խմորը կարելի է պիցա պատրաստել։ Պիցա ինչու եմ նախընտրում պիցա այսօր պատրաստենք, որովհետեւ երեխաների շատ-շատ սիրելի ուտելիքներից մեկն է։ Բոլոր երեխաներն էլ շատ են սիրում պիցայի տարբերակ, այնպես որ այսօր, քանի որ օրը նվիրված է բոլոր դպրոցականերին, երեխաներին, մայրիկներին հուշում անեմ, որպիսի երեխաները մինչ դպրոցից կվերադառնան տուն, թող նրանք տոն պատրաստեն երեխաների համար, թող տոն լինի այսօր, դպրոցից վերադառնան եւ շատ-շատ համեղ սնվեն իրենց սիրելի ուտելիքով։ Ճիշտ է, մենք չենք խրախուսում շատ այդպիսի ուտեստներ, որոնք օրինակ պիցա է եւ այլն եւ այլն, ավելի շատ կողնակից ենք օգտակար, շատ ավելի սննդարար ուտելիքներին, սակայն սա էլ չի զիջում իր տեղը։ Մենք պատրաստելու ենք սնկով, հավի կրծքամսով եւ իհարկե տնական պատրաստված խմորով, այնպես որ կարծում եմ լավ է լինել։ Դե սեպտեմբերի 1-ը մեկնարկն է նաեւ ոսկե աշնան, բարիկներով, բերքով առատությամբ է աշունը Հայաստանում հայտնի եւ տարածված, այնպես որ ես վստահ եմ, որ հեռուստադիտողներին ավելի հագեցնող բաղադրատոմսեր կառաջարկենք եւ ես անհամբեր եմ յուրաքանչյուր օր ցանոթանալ այդ բաղադրատոմսերին, որովհետեւ դրանք յուրօրինակ են, տարբերվող են եւ այսպես Ադրինե Քեշիշյանի ձեռագրով են։ Դա եւս կարեւոր է եւ ես կարծում եմ հենց դա է գաղտնիքը, որ հեռուստադիտողները այդքան սիրում են քո բաղադրատոմսերը։ Շնորհակալ եմ Սոնա ջան, հուսով եմ, որ այդպես է։ Ինչպես միշտ այսօր էլ ասենք, որ փնտրում եմ ավելի մաչելի, հասարակ, հասանելի տարբերակներ, որ տնային տնտեսուն շատ նեղություն չպատճառի։ Գուցե մշտապես չեն օգտվում մեր առաջարկած բաղադրատոմսերից, բայց ես կարծում եմ, այն ինչ որ տեսնում են, այն ինչ որ աչքի տակով էլ նույնիսկ անցկացնեն, շատ ընկալելի է իրենց համար դառնում, որովհետև այստեղ ոչ մի տարօրինակ, ոչ մի բարդ գործողություններ չեն կանում, մաքսիմալ առօրյային մոտ կենցաղին հարմար տարբերակներ եմ առաջարկում, հուսալով, որ օգտակար եմ լինում մեր հեռուստադիտողներին։ Ես վստահ եմ այդ հարցում, որովհետև հեռուստադիտողները բազմիցս մեկնաբանություններում գրում են այդ մասին, բայց խոհանոցին ավելի մանրամասն քիչ անց կադրադառնանք, հիմա առաջարկում եմ եւս մեկ անգամ որակյալ երաժշտություն վայելենք, հետո վերադառնանք ու շարունակենք առաջին ծրագիրը։ Դիտողներ, առաջին ծրագիրն է ATV-ի ուղիղ եթերում, ես ու Ադրինեն խոհանոցում ենք, որովհետև Ադրինեն առաջարկելու է այսօրվա բաղադրատոմսը։ Բարի առավոտ եւս մեկ անգամ, սիրելիներս, ողջունում ենք, աշնանային առաջին օրն է եւ այսօր որոշել ենք այսպիսի համեղ ուտեստ առաջարկել ձեզ, որը շատ դուր կգա թե մեծերին եւ թե փոքրերին, հատկապես երեխաներին, որովհետեւ դպրոցից քաղցած հոգնած գալու են եւ պետք է շատ համեղ սնվեն։ Դուք պետք է հոգ տանեք դրա մասին եւ այսօր առաջարկում եմ շատ համեղ սննդարար մի տարբերակ։ Պիցա ենք պատրաստելու այսօր, մենք ունենք տնական մեր ձեռքով պատրաստված խմոր, եթե հիշում եք 3 խմոր պատրաստեցինք այսօր, թողեցինք եւ այսօր կօգտագործենք այն։ Ահա մեր խմորը հասունացած է, մի բան էլ ավել։ Ընդհանրապես 3 նշեցի, որ խմորը պատրաստելուց հետո 1 ժամ պետք է թողնենք, որպեսզի խմորը հանգստանա, բայց դե մեզ մոտ եղավ 1 ամբողջ օր եւ այսօր պետք է այն օգտագործենք։ Իհարկե պետք է միջուկ պատրաստենք բնականաբար պիցայի խմորի վրա լցնելու համար, այդ միջուկի համար մեզ անհրաժեշտ է սունկ, հավի կրծքամիս, մի փոքր սամիթ եւ իհարկե պանիր, շատ քիչ հասանելի բաղադրիչներ, բայց շատ համեղ եւ օգտակար։ Ինչո՞վ ես կտրատել։ Ես չեմ կտրատել, այսպես է եղել։ Այո, ես հենց այդպես էլ գնել եմ, այսօր որոշեցի, չգիտեմ ինչու, այդպես որոշեցի, որ մաքսիմալ գործը թեթևացնենք,
արդեն կտրատված տարբերակով վերցրեցի սունկը, մեզ միայն կմնա հավի կրծքամիսը բարակ փոքր մանր կտորներով կտրատել, տապակել համեղ համեմունքներով, միախառնել սնկի հետ ու լցնել խմորի վրա։ Բնականաբար վերջում ուրեմն պանիրը կօգտագործենք, այո, եւ շատ-շատ համեղ շատ համեղ ուտեստ կստանանք, պիցա կստանանք, բնականաբար սա այն իտալական տարբերակը չէ, մի փոքր այսպես խառնուրդ տարբերակ է, այսինքն տարբեր երկրներում տարբեր ձև են պատրաստում պիցաները, իհարկե պիցայի երկիրը գիտենք, Իտալիան է, հատկապես Սիցիլիայում շատ-շատ համեղ պիցա են պատրաստում, իմիջալոց պիցան Ինչ կա մտքիս գիտես ինչ կա, ուզում եմ ասել, որ առաջին պիցայի տարբերակը եղել է լոլիկով պիցան, այսինքն միայն լոլիկ եւ պարմեզան պանիր։ Սա եւ նշենք, որ բարակ խմոր։ Շատ բարակ խմոր եւ սա համարվել է հարկի, այսպես ասած, ուտեստ, այսինքն եթե ուզել ես ամենա բարձրաստիճան քո հյուրին կամ ամենա այսպես հարազատ սիրելի հյուրին ինչ որ բանով հյուրասիրես, դա եղել է հենց այդ տարբերակով պիցան, որը վերջում իհարկե մեկ անանուխի տերևով են զարդարում կամ իրենց ասած մեր կանաչ ռեհանը, ռեհանով են զարդարում, որը շատ գեղեցիկ տեսք է տալիս։ Մի խոսքով այդ ուտեստը շատ-շատ կարևոր է Սիցիլիայում, այնպես որ եւ ամեն տեսակները արդեն հետո առաջացել են այդ տարբերակից։ Եվ այսինքն մենք բոլոր փոխարինիչ տարբերակները ունենք, որպեսզի Հայաստանում պատրաստենք իտալո-հայկական։ Այո, դա էի ուզում ասել, որ բնականաբար սա դասական տարբերակ չէ, սա իմպրովիզ տարբերակ է, այսինքն ոնց որ բոլորը պատրաստում են։ Մեր ռեստորաններում էլ կարելի է հանդիպել տարբեր միջուկներով պիցաներ, այնպես որ հետաքրքիր ուտեստ է, շատ համեղ ուտեստ է, գրավիչ ուտեստ է, կարելի է երկու շաբաթը մեկ, ինձ թվում է, դեռ շատ հաճախ էլ չես կարող սա ուտել, բայց իհարկե նայածում համար։ Հավի ու սնկի համադրությամբ ես պատրաստեմ անվերջ։ Շաբաթը մեկ կամ ամսվա մեջ երկու անգամ կարելի է շատ ճուղ տարբերակով այս ուտեստը պատրաստել եւ հրամցնել ընտանիքի անդամներին, սակայն դու ճիշտ ես ասում, շատ եմ խոսում, բայց պետք է ասեմ, այո, ընտանիքներ կան, որտեղ եթե ամեն օր էլ սա լինի, մեծ հաճույքով կճաշակեն։ Դե դուք ընտրեք, սիրելիներ։ Էներգիայով լի եմ այսօր եկել եւ ասես կարոտած եմ եկել։ Ես մի տեսակ եմ գործ արել։ Սեպտեմբերի 1-ը բոլորս էլ ասես այսօր առաջին օրը անել։ Մեկնարկում ենք ու սկսում ենք մեր կյանքը, մեր աշխատանքը։ Ինչից ենք սկսում։ Ես հավի կրծքամիսը կսկսեմ մանրացնել։ Իսկ դու կարող ես արդեն սամիթը կտրատել, եթե քեզ դժվար չէ։ Իհարկե, ոչ։ Ահա, խնդրեմ։ Ես քեզ, այո, այդ դանակը սուր է, իսկ ես վերցնեմ այս մեծ դանակը եւ սկսենք կտրատել հավի կրծքամիսը։ Քանի որ սունկը կտրատված է, սիրելիներս, մեզ այսօր ազատել ենք ավելորդ աշխատանքներից, շատ կարծում եմ հեշտ ու արագ կստացվի մեր այսօր։ Գեղեցիկ են կտրատել կամ սնկի մեծությունից է, այդպես տեսքը գրավիչ շատ։ Գիտես, թե մեծությունը կապ ունի եւ թե կտրված ձևը, եթե նկատում ես, բոլորը շատ հավասար է կտրատված, այսինքն հաստությունը, դա նշանակում է, որ սլայսի օգնությամբ է սա կտրատված, հատուկ գործիքի օգնությամբ, այն սուր դանակի օգնությամբ, ինչու, որովհետև թե պետք է շատ արագ կտրատել, որովհետև մեծ չափաբաժին պետք է ապահովել վաճառքի համար, դրա համար հատուկ այդ գործիքով է կտրատվում եւ դրա համար էլ հավասար ու գեղեցիկ է ստացվել։ Չնայած եթե յուրաքանչյուր մարդ էլ մեծ սիրով եւ խնամքով կատարի նամակի աշխատանքը, գիտեք, որ ձեռքի աշխատանքն է, որը շատ նման է։ Այո, հենց այսպես էլ կստացվի, այնպես որ հարց չկա։ Իհարկե տանն էլ ունենալ նմանատիպ գործիքներ շատ պետք է, որովհետև իսկապես երբեմն շտապ ես լինում, երբեմն շատ գործ կա անելու եւ այդ գործիքները շատ օգնում են, բայց թե բնականաբար ոչ բոլոր տներում կա,
Ու գոնե գոնե պետք է ունենալ մի լավ սուր դանակ, դա պարտադիր պայման է, որպեսզի բոլոր գործերը կարողանաս շատ ճիշտ եւ գեղեցիկ կատարել ու արագ, ամենակարևորը։ Երբ դանակը սուր է լինում, ամեն ինչ շատ արագ է ստացվում։ Սոնա ջան, քեզ վաղուց չէինք տեսել։ Ինչ էիր անում, դու հանգստի էիր, թե գործնական աշխատանքային էիր։ Հանգստի Հայաստանով մեկ շրջելու տարբերակը ընտրեցինք այս անգամ, ավելի շուտ այդպես ստացվեց, այլ պլաններ կային, բայց մենք հյուրեր ունեինք եւ այդպես կազմակերպեցինք մեր հանգիստը։ Լավ այն էր, որ քաղաքում շատ շոգ էր, այդ շոգից մի քիչ փախչել ենք։ Այդ առումով շատ լավ էր եւ հանգիստ էր, բայց ինչ որ այդպես առանձնահատուկ բան հիմա չեմ կարողանա պատմել, որովհետեւ չի եղել նման բան, բայց հետաքրքիր էր, թարմացնող էր։ Այո, Դիլիջանի բնությունը, ես պաշտում եմ ուղղակի։ Իմ ամենասիրելի վայրն է Հայաստանում։ Չգիտեմ, երբ ինձ առաջարկեն գնալ Դիլիջան, ես միշտ պատրաստ եմ։ Ինձ ընդհանրապես պետք չի համոզել երկար բարակ, միանգամից կգնամ։ Այո, մեր օպերատորը հենց հիմա ինձ առաջարկում է, ես գալիս եմ։ Ես ասում եմ գալիս եմ։ Օյակապ եմ, շատ ուրախ եմ, որ բայց շատ կարոտել էի եւ աշխատանքս եւ ձեզ բոլորիդ եւ կարոտել էի իսկապես աշխատանքային մտնոլորտը եւ առավոտյան դա էի մտածում, որ ամռան սկզբին ասեցի, որ շատ ամառ էի ուզում, շատ էսպես ուրախ եմ, որ ամառ եկավ եւ հիմա նույնը կարող եմ աշնան մասին ասել, որովհետեւ իսկապես քաղաքում շատ էր շոկ, այսպես թմրեցնող էր այդ շոկը, ոչ մի չէր կարողանում անել, ոչ պրոդուկտիվ էր, եւ դա ինձ մի քիչ բարկացնում էր։ Ես մի քիչ սիրում եմ այդպես ակտիվ կենսակերպ ունենալ, դրա համար շատ սպասում եմ այսպես սեպտեմբերի 1-ին, որպեսզի նորից այդ գործնական ամբողջ աշխատանքային օրը կազմակերպեմ եւ շատ ակտիվ հա ռիթմի մեջ ընկնել։ Ռիթմի մեջ նույնը։ Գիտես, ընդհանրապես երբ է մարդ կարոտում այդ իրավիճակներին, դե բնականաբար բոլորն էլ հանգստի կարիք ունեն։ Երբ գնում ես հանգստի, հասկանում ես, որ շատ հանգիստ ես, ինչ որ մի յուրահատուկ հանգստություն կա, այ ես սկսում ես կամաց-կամաց կարոտել։ Այո, ակտիվ մարդկանց համար դա բարդ է։ Մի քանի օր է երևի պետք, 2 օր լիովին բավարար է, որ մարդ հանգստանա ու հասկանա, որ չէ, ինքը այն աշխատանքային թողողն է ուզում։ Դա այդպես է։ Ես էլ եմ այդպես։ Բավական է մեկ ամբողջ օր մնամ տանը, իհարկե այդպես չի էլ ստացվում, բայց եթե մնամ տանը, հասկանում եմ, որ ժորդ, ես տան բան չեմ, ինձ աշխատանք է։ Ինձ ակտիվություն է պետք, ինձ պետք է դուրս գալ, աշխատել, շփվել մարդկանց հետ։ Ես քեզ հասկանում եմ, դա այդպես է։ Ու մարդ իր աշխատանքի արժեքն է հասկանում, երբ մի փոքր այսպես պասիվ վիճակ է լինում, դու հասկանում ես, թե որքան ես սիրում քո աշխատանքը եւ որքան դու դրա կարիք ունես։ Այհենց դա ամենակարևորն է, որպեսզի աշխատանքը շատ սիրեք եւ այդ դեպքում նույնիսկ էսպիսի խոսքա չէ, ոչ մի օր չեք աշխատում, այլ վայելում եք։ Դա իսկապես այդպես է, եթե աշխատանքի գնում ես սիրով եւ աշխատանքը սիրում ես, դա գլխավորն է եւ արդյունավետ լինելու եւ լավ ապրելու, այնպես որ միայն դա է կարևոր, որպեսզի կարողանաք գտնել ճիշտ այն մասնագիտությունը, որը ձեզ հարմար է, ձեր սրտով է, եւ որպեսզի ոչ մի օր չաշխատեք, այլ աշխատանքի գնաք շատ մեծ հաճույքով։ Համար։ Բայց դպրոցական կյանքից եմ ուզում մի փոքր զրուցենք, որովհետեւ այսօր սեպտեմբերի 1-ն է, չենք մոռանում օրվա կարևոր թեման, եւ հետաքրքիր է դպրոցական տարիներից ինչ կհիշես, այդպիսի չարաճճիություններ։ Իդեպ սիրով ողջունեմ իմ դասխեկին եւ բոլոր դասընկերներին։ Մենք էլ ողջունենք բոլորին, բոլորին։ Իսկապես մեծ դպրոց ենք անցել մեր ուսուցիչների հետ։ Ես հատկապես ինչու եմ ասում մեծ դպրոց ենք անցել, որովհետև ես սովետական տարիների ժամանակաշրջանի մարդ եմ, այսինքն պիոներ։ Պիոներ հոկտեմբերից սկսած, մինչ պիոներ, մինչ այնտեղ արդեն ուրիշ պաշտոններ կար։ Ճիշտ է, արդեն իմ ավարտելու տարիներին ամեն բան փոխվեց, արդեն 90-ականներն էին, բայց բոլոր այդ էտապներով ես անցել եմ։ Բնականաբար այն տարիների դպրոցը, այն տարիների ուսուցիչների մոտեցումը եւ խստությունը եւ այդ պահանջկոտությունը շատ այլ էր, ինչի համար ես միմիայն ուրախ եմ, որովհետեւ այն ժամանակվա ես իհարկե չեմ թերագնահատում, ոչ մի բան չեմ ասում այսօրվա կրթական
այսինքն այդ գործընթացը մակարդակը, բայց քեզ հոգեհարազատը այո, մի անշանակ, որովհետև ես մի փոքր եթե համեմատական էլ տանում եմ այսօրվա վիճակի հետ, այսինքն երեխաների դասագրքերն ես բացում, տեսնում ես տարօրինակ բաներ ու անհասկանալի բաներ, նույնիսկ չգիտեմ այդ խորթային տարիների ամենա երևի այդտեղ խիստ խելացի մարդիկ երբեմն զարմանում են, թե էս ինչ, ինչ է նշանակում։ Դրա համար չգիտեմ, ես շատ գոհ եմ, որ գոնե այդ շրջանի մարդ եմ ու այդ դպրոցն եմ անցել, իմ պարագայում մի փոքր իմ դպրոցի ամեն բանը, իմ կարգավիճակը այլ էր եւ շատ ավելի բազմապատիկ անգամ ես խիստ ուրեմն ռեժիմով եմ ապրել եւ կրթություն ստացել չես համեմատի հանրակրթական սովորական դպրոցի հետ, այսինքն մեզ համար դա երազանք էր, մենք երազում էինք դուրս մնայինք այդ տարի դպրոցից, մեր դպրոցից, որտեղ սովորում էինք, մեզ վատ հանձնեինք, մեր քննությունները դուրս մնայինք, որ գնայինք սովորական հանրակրթական դպրոց։ Սա շատ անկեղծ խոստովանություն է, ես այն մանկական բաներից է, այդ վատ հիշող, վատ բաներից է մնացել, չէ, երազում էինք, որովհետև տեսնում էինք երեխաները խաղում են, զբաղում են, սովորում են, դասերը շուտ են ավարտում, գնում են տուն, բայց մենք դասի ենք գնում 8-նից կեսից դպրոցում էինք լինում, մինչ ուշ գիշեր, մինչ երեկոյան 8-նից կես, 9-ը եթե փորձեր լիներ, էլ արդեն ավելի շատ։ Այնպես որ դա շատ մեծ այլ աշխարհ է, որի մասին դեռ կխոսենք, որովհետև շատ հետաքրքիր է, կարծում եմ դու մեզ կպատմես բաներ, որոնց մասին մենք չգիտենք եւ որոնք մեր սովորական կրթական այսպես դպրոցական կյանքում չի եղել, բայց կարող Աբաչյանը, մեր շատ ելի գործընկեր ընկերը եկել այսօր մեզ հյուր, հիմա առաջարկում եմ կարճատև գովազդ լինի, որից հետո արդեն դիմավորենք մեր այսօրվա առաջին հյուրին։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը Խոհանոցից, եկել եմ Ադրինեի կողքին, իսկ ինքը արդեն բավականաչափ գործը առաջ է գցել եւ տեսնենք թե ինչ ենք հիմա անում։ Այո, եւս մեկ անգամ ես էլ ողջունեմ մեր հերոստատուղին, ասեմ որ միացեք մեզ, այսօր պատրաստում ենք պիցայի տարբերակ, ունենք տնական պատրաստված խմոր եւ հիմա պատրաստում ենք միջուկը։ Միջուկի համար մեզ անհրաժեշտ էր հավի կրծքամիս, ես շատ փոքրիկ կտորների վերածեցի եւ սկսեցինք տապակել, ինչպես նաև արդեն ավելացրել եմ սունկը, այն կտրատված սունկը, որը շատ գեղեցիկ է իմիջայլոց եւ հյութեղ, բավականին հյութ է արտադրել արդեն, սունկը գիտենք որքան հյութ է պարունակում իր մեջ եւ անմիջապես հենց լցնում ես թավայի մեջ, իր հյութը արտադրվում է։ Այստեղ մենք պետք է ավելացնենք համեմունքները։ Ես փորձում եմ մի փոքր արագացնել մեր աշխատանքը, որպեսզի ամբողջությամբ ցուցադրենք հերոստատիտողին, թե որը որից հետո է լինելու։ Ահա, ես պետք է այստեղ ավելացնեմ սվանական աղ։ Ահա, շատ համահունչ եւ համեղ է լինում այս համեմունքով։ Յուրատուկ համեմունք է, ես շատ-շատ եմ սիրում, քանի որ փորձել եմ բոլոր կերակուրների մեջ, բոլոր կերակուրներն էլ իմի յուրահատուկ համեղություն է փոխանցում այս համեմունքը, այնպես որ խորհուրդ եմ տալիս ձեռք բերել եւ օգտագործել։ Այստեղ պետք է օգտագործենք սև պղպեղ, ահա, խմելի սունելի եւ կարելի է մի փոքրել կարմիր պղպեղ օգտագործել։ Իհարկե կարմիրը ըստ ճաշակի այս պարագայում պարտադիր չէ, բայց տեսեք, եթե հարմար կգտնեք օգտագործեք, ես շատ քիչ կօգտագործեմ։ Այստեղ քերիչով անցկացնեմ պանիրը, բայց այո, շատ արագ կազատ եմ տարածքը, որովհետև հասկացա արդեն, որ այս ամբողջը խմորի համար է նախատեսված, այո։ Ճիշտ է, խմորը պետք է բացենք եւ սկսենք մեր աշխատանքը, ամենակարևոր աշխատանքը։ Ահա, ավելացնենք նաեւ սև պղպեղը, խառնենք մի փոքր, եփվեն այս բոլոր բաղադրիչները եւ մենք կլցնենք մեր խմորի վրա։ Բավականաչափ հարուստ է համեմունքներով փաստորեն այսօրվա բաղադրատոմսը։ Այո, ասես թե պիցա է, պիցան համեմունք պետք է չունենա, քանի որ դե սովորաբար պիցան պետք է բոլոր մթերքները իրենց
համը պահպանեն։ Բայց այս պարագայում ինչու ավելացրեցիք, քանի որ հավի կրծքամիս ունենք, ահա, իսկ հավի կրծքամիսը համեղ է լինում տարբեր համեմունքներով համեմել, նա եւ համեմունքը պատճառ է դառնում, որ ավելի ինքը այսպես հյութեղ եւ փափուկ դառնա։ Սովորաբար եթե չենք խառնում հավի կրծքամսի հետ որոշակի հավելումներ, դա կլինի սերուցք, դա կլինի կաթ կամ ինչ-որ մի կիտրոնի հյութ, որոնք փափկացնում են հավի կրծքամիսը, այս պարագայը մեզ օգնում են համեմունքները։ Լավ խառնենք, համբերատար սպասենք ջուրը քաշվի, եթե չհասցնենք այնպես անել, որ ջուրը քաշվի, մենք ոչինչ, շատ զգուշությամբ կօգտվենք այս միջուկից, որպեսզի հյութը, այսինքն խմորի վրա չլցվի։ Ահա։ Մի խոսքով, սակայն եթե կրակը ես լավ բարձրացնեմ, ինձ թվում է կհասցնի ջուրը քաշվի։ Սա ձերքի ուժի բաժությունը վաղ առավոտյանս էլի Հայաստանի տոնն է։ Ես դրա համար խնայում էի քեզ, չէի ուզում, որ դու այս գործով զբաղվեիր, բայց դու ասացիր, ես պետք է քերիչով անցկացնեմ, ես Ես ան հին տարբերակներ չկային, եթե հին ձևերով հեշտեր։ Իրավիճակը փոխվել մեր խոհանոցը։ Ես քեզ կանցնում եմ, եթե կարելի է, այո։ Ես սկսեմ խմորի բացումը։ Տեղը թողնեմ խմորի համար։ Այո, շնորհակալ եմ։ Մենք մի փոքր ալյուր ցանենք մեր սեղանի վրա, մեր սեղանը շատ մաքուր է, ես հաստրեցի այն լավ մաքրել, եւ հիմա պետք է օգտվենք մեր խմորից։ Ես կարծում եմ այսքան խմորը մի փոքր կարող է շատ լինել։ Ինձ թվում է պանիրն էլ։ Պանիրն էլ, դե կարող ես հանգստանալ։ Վերջ։ Ես անում եմ, ես ես կարծում եմ շատ կլինի։ Դու դպրոցական ես սկսել։ Ինձ համար էլ այսօր ունեմ խնդրում։ Օհո։ Այսպես։ Դա նորություն է մեր խոհանոցում փաստ։ Այո, սա նորություն է մեր խոհանոցում, բայց սա հենց հատուկ նախատեսված է խմորի համար։ Խմորը երբ ուզում ես կտրատել, այդ գործիքը հասնում է օգնության։ Իմիջալոց խմորը շատ լավն է, շատ փափուկ էսպես էլաստիկ խմոր է ստացվել, երեք ենք պատրաստել, բայց այն իր թարմությունը պահպանել է, իր փափկությունը պահպանել։ Կեսը կանենք, թե փորձեմ բացել, այո, եթե տեսնեմ, որ չէ, ես սխալվեցի, կեսով հնարավոր չէր, մյուս կեսն էլ կխառնենք եւ ամբողջությամբ լինի։ Այո, դրա համար փորձեցի կեսը վերցնել, որպեսզի օգտակար չէ։ Չէ, համել պիցայի խմորը պետք է բարակ լինի, իհարկե։ Մի փոքր դե ձերքի ուժը պետք խմորը բացելու համար։ Ձերքի ուժի բաժությունն է։ Այո, այսօր մարմնամարզություն, սեպտեմբերի 1-ը։ Ֆիտնես ակումբներում յուրաքանչյուր օրը պարապմունքի առանձին այսպես մարմնի մասերի համար է մեր առավոտը այսօր։ Ձերքի ուժի առավոտ։ Եվ իմիջալոց նշեմ, որ իհարկե հիմա էլ է այդպես, բայց խորթային տարիներին այ էլի գնամ իմ մանկություն, իմ դպրոցական շրջան մարմնամարզությունը պարտադիր էր։ Երբ դպրոց էինք գնում, պարտադիր առաջին ժամին նույնիսկ մենք ունեինք մարմնամարզության ժամեր, որտեղ իհարկե մարզվում ենք, մի փոքր էներգիա ենք հավաքում եւ նստում ենք դասի։ Դա պարտադիր պայման էր։ Մեր ծերունդը մի փոքր փոխրուն է այդ առումը, որովհետև տեխնոլոգիաների ժամանակաշրջանում էսպես հայտնվեցինք եւ ամեն ինչ կա։ Շատ ճիշտ է, այո, մի փոքր ժամանակները, մի փոքր չէ, շատ փոխվեցին ժամանակները։ Այնինչ որ մենք ապրեցինք, մենք տեսանք, բնականաբար դուք ադաչ տեսակ, բայց մենք ձեզ հետ միասին տեսանք թե մերը, թե ձերը, ամեն ինչ դե փայտակրքիր տեղեկություններ ենք այսօր առանձնացրել ձեզ համար, մի փոքր անց կներկայացնենք նորությունների, նորույթների մասին է ամբողջը, այնքան հետաքրքիր նորություններ են ստեղծում, կքննարկենք ավելի ուշ եւ այս առումով ես մի քիչ ավելի ուրախ եմ, որ այս ժամանակահատվածի, այո, այնքան հետաքրքիր է, ամեն անգամ յուրովի զարմանում ես, ասում ես, լավ, այդ հնարավոր չի զարմացնել, բայց ամեն դեպքում եւ նույնը ժամանակները իրանց գործը անում են։ Իհարկե, միշտ էլ զարմանալու բան կգտնենք,
Da, հնարավոր չէ, հատկապես եթե վերաբերվում է գիտությանը, վերաբերվում է տեխնոլոգիաներին, միշտ էլ կարծում եմ, այդ վերելքները ապրում է աշխարհը, այդ հնարամտություններով զարմացնում է աշխարհը, այնպես որ կասկած չկա դրանում։ Ուղղակի թող դրանք լինեն դրական։ Եթե բացասական գործողությունների վրա այդ ամենը պիտի օգտագործվի, դա շատ ցավալի է։ Չէ, կյանքը հեշտացնող տարբերակներն են։ Ես կարծես թե վերջացնում եմ այս պանրի քերելու գործընթացը։ Ես էլ փորձում եմ։ Մի փոքր խմորը սառն է, դրա համար դժվարությամբ է բացվում, բայց արդեն կարծես թե նա էլ հունի մեջ ընկավ։ Եվ հիմա ես կարծում եմ այս ընթացքում կարող ենք մի լավ երաժշտություն նայել, այո, ինչու ոչ, մինչ ես կհասցնեմ եւ արդեն մի քիչ առաջ գցած կլինենք ավելի գրծ։ Ճիշտ է։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ խոսելով հիմա հարմարավետության ու որակի մասին, որը մեր տաղավարում ապահովում է Ashley Homestore-ը։ Ashley Homestore-ը որակի, ճաշակի, նրբաճաշակ լինելու մասին է, որովհետեւ այստեղ կարող եք գտնել յուրաքանչյուր ճաշակին համահունչ, մի գեղեցիկ կահույք, աքսեսուար, աքսեսուարները իդեպ շատ տարբերվող են եւ յուրօրինակ։ Այցելելով Ashley Homestore դիզայների խորհրդատվությունն էլ կստանաք անվճար։ Այս բրենդը պարբերաբար նոր-նոր առաջարկներով է հանդես գալիս, այնպես որ մենք կտեղեկացնենք, երբ նոր առաջարկներ լինեն, հետևեք մեր ծրագրին։ Իսկ Coolway-ը մշտապես ապահովում է մեր համակարգախացիների ապահով անվճար երթևեկությունը, սա բարի նախաձեռնություն է, տաքսի ծառայություն չէ, թեթևացնում է երթևեկությունը մայրաքաղաքում, մայրաքաղաքի սահմաններից դուրս, այնպես որ կարող եք միանալ այս հիանալի նախաձեռնությանը, ընդամենը ձեր հեռախոսը մոտեցնելով էկրաններին, ահա QR կոդը տեսնում եք, կամ Facebook-ում հավաքելով Coolway։ Հայտնի մարդիկ եւս միացել են այս բարի նախաձեռնությանը, այնպես որ նրանք կարող են պատահմամբ հանդիպել ձեզ եւ ձեր գրառմանը պատասխանել, եթե թողնեք այս խմբում գրառում մի կես ժամ շուտ ընդամենը, թե որտեղից ուր եք ցանկանում տեղափոխվել եւ անպայման բարի վարորդները կարձագանքեն։ Coolway, բարի ճանապարհ, բարի նախաձեռնություն, այնպես որ միացեք ու դարձեք այս մեծ ընտանիքի անդամը։ Այսպես է հետաքրքիր տարբերակ, ես վստահ եմ չիպս նախընտրողները շատ կցանկանային, որ վաճառքում լիներ այս մեքենան, ես ինքս չիպսի սիրահար չեմ, հիմա հասկանանք Ադրին են արդյոք չիպս սիրում է, թե ոչ։ Եվ ինչ կարծիք ունի այս ամենի մասին։ Սոնատ ջան, իհարկե չիպսը շատ գրավիչ է, շատ հետաքրքիր է, իրեն խրթխրթան այդ պահերը, հենց երևի թե դա է գրավչությունը չիպսի, սակայն ես անձամբ չեմ սիրում եւ չեմ օգտագործում, եւ խորհուրդ եմ տալիս մեր ժողովուրդներ շատ չօգտագործի, հատկապես դա վերաբերվում է երեխաներին, թող բալիկները քիչ ուտեն չիպս, որովհետև չիպսը հատկություն ունի շատ գիրացնելու, եթե անմոռած նստես միայն չիպս ուտես եւ հետնել որևիցե գազավորված ամպելիք ճաշակես, հաստատ իմացեք ձեր առողջությանը անկեղծ ասած վնասում է։ Այնպես որ փորձեք զերծ մնալ նմանատիպ բաներից, բայց դե ես հասկանում եմ, երբեմն կարելի է, շատ հազարից մեկ, այսպես ասած։ Իմ բախտը բել է, ես իսկապես չեմ սիրում։ Ես էլ անկեղծ, ես էլ չեմ սիրում։ Բայց մեքենան շատ է, ըստ խաղալիքային հետաքրքիր է, իհարկե հետաքրքիր։ Ես խոսում հետո վաճառքում գոնե կմտածեն ունենալ այս տարբերակը, որովհետև վստահեմ շատերը կգնան։ Այո, եթե այնպես լինի, հասանելի լինի, կարծում եմ բոլորին էլ կգրավի եւ շատերն էլ կգնեն։ Ինչ արեցինք սիրելիներս, մենք էլ հասցնենք, ես արդեն մտահոգվում եմ, որ չենք հասցնի այսօրվա պիցցա վայելել։ Հասցնենք։ Հիմա շատ արագ ամեն ինչ։ Այո, շատ արագ վերջապես իմի բերել այս պիցցան։ Ինչ արեցինք։ Մենք Summit-ը, Sunk-ը եւ
Հավիկս կամիսը արդեն տապակել ենք, բավականին հյութեղ էր, հյութը քաշվեց ամբողջությամբ։ Ես այստեղ պատրաստեցի, այո, խնդրեմ։ Ես պատրաստեցի սիրելիներս, ուրեմն մայոնեզով եւ չամանով, չամանի մածուկով սոուս, եւ հիմա մենք կսում ենք մեր խմորի վրա։ Իմիջալոց նշեմ, որ խմորը շատ բարակ ես բացեցի, նույնիսկ թղթե բարակության է հասնում։ Այո, փորձեցինք շատ իտալական։ Գոնե այս մի հարցով նման լինենք իտալացիներին, քանի որ սա նրանց ազգային ուտեստն է, սա նրանց խոհանոցին է պատկանում, այնպես որ փորձենք մի փոքր նմանություն տալ։ Եվ իհարկե, այո, հիմա պահն է, այո, պահն է միջուկը լցնել այս խմորի վրա։ Լավ է։ Շատ լավ է։ Բավականին առած ստացվեց թե սոուսը, թե միջուկը։ Փոքր ինձ համար անհարմար է այս դիրքով։ Եթե դու այդ պոչիկից բռնես, միայն զգուշ տաք է թավան։ Ես ձեռքերդ շատ զգուշ տաք է եւ իհարկե մեր գազօջախն մի փոքր անհամություն է անում, սևացնում է մեր կացաները։ Շնորհակալ եմ շատ, այո։ Եվ հիմա էլի փորձենք, այո, տարածել ամբողջությամբ, ամբողջ տարածքով խմորի, որպեսզի բոլոր անկյունները ծածկվեն, ու վրան կլցնենք բնականաբար պանիրը։ Այստեղ կարելի է նաև մինչ միջուկը լցնելը խմորի վրա եւս լցնել պանիր, հետո նոր միջուկը, դա էլ կարող եք անել, սիրելիներս։ Ես քանի որ սոուսը լցրել էի, մի անգամ էս միջուկը լցրեցի, սակայն պանիրը կարող եք լցնել նաև խմորի վրա։ Ահա, պատկերացրեք, բավականին լավ առատ միջուկ է ստացվել, շատ համեղ է լինելու, հաստատ վստահ եմ։ Եվ քանի որ խմորը շատ բարակ է բացված, շատ արագ կեփվի, խմորը երբ հաստ է լինում, մի փոքր պետք է երկար եփել, բայց այս պարագայում կարծում եմ արագ կեփվի մեր պիցան։ Եվ իհարկե, այո, հերթը պանրինն է, այո, մենք կարող ենք քերիչնել։ Լավ, երևի այդքանը փորձենք, որը դստա։ Հա, էլի կա, մնացել բավականին շատ է, դե բնականաբար ամբողջությամբ չենք օգտագործի, շատ նորմալ է, որ ամբողջությամբ չենք օգտագործի։ Ես ուրեմն առատ ես ընտրել։ Ես, այո, որովհետև պիցա է, պիցայի բաղադրիչը պետք է առատ լինի, չէ՞։ Սակայն այս էր նույն նշած, իմ նշած այն սիցիլիական, ուրեմն պիցան, նրա բաղադրիչները առատ չեն, իմիջալոց շատ թեթև, մի քանի, ուրեմն լոլիկի սոուս է պատրաստում, կսվում է հացին, խմորին, այնուհետև մի քանի կտոր լոլիկ է տեղադրվում դրա վրա, եւ իհարկե պարմեջանո պանիրը, իրենց սիրելի, ահա, որը շատ էլի թեթև ցանում են ու տեղափոխում են ջեռոց։ Բայց ես կարծում եմ, անձամբ ես կարծում եմ, որ պիցայի բաղադրիչները երբ շատ առատ են լինում, այն շատ-շատ ավելի համեղ է ստացվում։ Ահա, սիրելիներս, եթե հետևենք էլի իտալական խանութին, այստեղ պետք է անպայման օրեգանո օգտագործենք կամ ուրց։ Իմիջալոց Եվրոպայում ուրց շատ են օգտագործում, մենք շատ հայկական է ուրցը, բայց եվրոպական աշխարհում շատ տարածված է ուրցը, կամ փոխարինողը, այսինքն օրեգանոն է։ Այստեղ կարելի է նաև ցանել ուրց, այդ էլ ցանկության հարց է, մենք կբավարարվենք այսքանով, այո։ Ստացում ուրց։ Այո, ինչ կապ ունի այստեղ ուրցը, չէ՞։ Այո։ Այո, բայց թող լինի այսօր այսպես։ Մենք մշտական այդ գործողությունը անում ենք, եթե ինչ-որ բան եմ ես պատրաստում, եթե նկատել եք, օրեգանո կամ ուրց հաճախ օգտվում ենք, բայց այսօր չենք անի այդպես։ Դե գնացինք ջերոց։ Բայց այսօր այդ օրերից չէ, ես այո, այսօր այդ օրերից չէ։ Ջերոցի հարց։ Ահա։ Ջերոցը բավականին տաք է արդեն ես մոտ, որովհետև ադրին են հասցրել։ Այո, նախապես արդեն միացրել եմ ջերոցը, 180 աստիճան, կհամբերենք միջ հաղորդման ավարտը, ես հուսով եմ, որ կեպվի եւ մենք միասին կճաշակենք։ Գովազ մեր եթերում, որպեսզի այս ամենը հավաքենք։ Սիրո
հավերժ քաղաք, շատ գեղեցիկ ստեղծագործություն, Հայկոյի թողած ժառանգությունը վայելեցին եւս մեկ անգամ եւ վերենք ուտեստը արդեն, քանի չես արտասվել։ Ահա։ Օհո։ Օդրինե, բայց ինչով օգնեմ, ո՞նց զգույշ բերես։ Շատ զգույշ կբերեմ, ճիշտ է, շատ տաք է, բայց շատ զգույշ կբերեմ։ Ահա։ Դա բավականին լավ կարմրել է։ Չոր հետաքրքիր գույն է ստացել։ Այո, շատ։ Ես կարծում եմ պանիրը իր գործն արել է, բայց հավատացեք, որ բարակությունը խմորի նպաստեց, որ ինքը դառնա այսպես չոր, համեղ, վստահ եմ շատ համեղ, կարելի է փորձել, այո, կտրել նաև, չնայած տաք է, բայց ես կփորձեմ։ Դանակն եմ։ Շեֆի դանակը այս պահին ինձ մոտ չէ, բայց այլ դանակ կա, որը կարծում եմ կօգնի մեզ կտրատել։ Իհարկե պիցայի համար հատուկ նախատեսված այսպես գլանակի նման դանակներ կան, սահոցատիպ հետաքրքիր դանակ կա, այս պահին ձեռքիս տակ չէ, բայց քո շատ տաք է, չէ՞։ Այո, շատ տաք է։ Էքստրա մալ բաները սանը խոհանացում այս պահին։ Շատ տաք է, փորձում եմ ինչ որ կերպ կտրել, որպեսի բարակությունը տեսնենք խմորի։ Օդրինե, տաք չէ։ Ահա, այսպես տաք է, իհարկե տաք է, բայց տեսեք բավականին բարակ է ստացվել, ես վստահ եմ խրթխրթան կլինի, մենք մի փոքր կսպասենք իհարկե մինչ սառչի, հետո մի քիչ հենց սառեց, մենք անպայման հանգիստ կկտրատենք եւ կվայելենք։ Բաղադրատոմսը կարող ենք եւս մեկ անգամ շատ արագ կրկնել, սիրելիներս, տնական խմոր ունենք պատրաստված, որը երեք էինք պատրաստել ձեզ հետ միասին, վրան ավելացրեցինք միջուկ-միջուկի համար անհրաժեշտ հավի կրծքամի սունկ, սամիթ եւ բազմաթիվ համեմունքներ օգտագործեցինք։ Խմորի վրա տրորեցի մայոնեզով չամանով սոուս, այնուհետեւ այդ միջուկը լցնելուց հետո լցրեցինք վրան քերած պանիրը եւ իհարկե ջեռոցում եփվեցան։ Շատ հեշտ տարբերակ է։ Իհարկե միջուկի ընտրությունը թողնում եմ ձեր հայացողությանը, ինչպես կցանկանաք։ Դա կարող է լինել մի միայն լոլիկ եւ պանիր, դա կարող է լինել բազմաթիվ բանջարեղեններով պիցա, կարող է լինել միայն երշիկեղենով օրինակ պիցա, այնպես որ ընտրությունը ձերն է։ Շնորհակալություն հայտնենք հեռուստադիտողին այս առավոտվա համար, որպես Սի մշտապես միանակ առաջին ծրագրին եւ լինեք մեզ հետ։ Շնորհակալություն, որ այսօր եւս նախընտրեցիք մեզ հետ անցկացնել այս երկու ժամը։ Սեպտեմբերի 1-ը, այո, մեկնարկեց կրթության օրը, այո, մեկնարկեց եւ մեկնարկեց նաեւ Աշունը, այնպես որ բոլորիս մաղթում եմ տաք, ջերմ, առատ, բերք առատ տարի եւ Աշուն։ Այո, շատ ճիշտ ես, այս բոլորը պետք է համահունչ լինի, ներդաշնակ լինի իրար հետ։ Երեխաներին մաղթենք եւս մեկ անգամ հաջողություններով լի տարի, թող նրանք խելացի գտնվեն, խելոք գտնվեն եւ հետեւեն մեծերի ասացներին, որով դա շատ շատ պետք է գալիս։ Իսկ մեծերին զգոնություն եւ համբերություն ենք մաղթում, համբերատար եղեք երեխաների հետ, մի փոքր դժվար է լինելու, ես կարծում եմ արձակուրդներից հետո անցնել այդ դասային համակարգին, այդ ընթացքին դժվար կլինի երեխաներին ադապտացվել, բայց միևնույնն է, մեծերից է ամեն բան կախված, այնպես որ հետևողական եղեք եւ համբերատար։ Լավ մնացեք եւ իմացեք, մենք ձեզ շատ ենք սիրում։ Կհանդիպենք վաղը 9:50 արդեն ջրաշխարից։